ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Վարդուհի Հարությունյանը։ Այսօր ձեզ կներկայացնեմ այս տեսահոլովակում, թե ինչպես օգտվել մեր քայլի նվերներից և նաև կուտակային միավորներից։ Ասեմ, որ այս կատալոգում մենք ընկերության կողմից ունենք անակնկալ 11,000 դրամի պատվեր ենք հավաքում և ընտրում ենք մեզ որևէ ուտանելիք նվեր։ Թե ինչպես այս ամենից օգտվենք, ես հիմա ձեզ կներկայացնեմ։ Սեղմում ենք աֆորմի ձակազ, ձակազ պարծ եք ունում։ Իչնում ենք ներքեր, մեզ մոտ արդեն նշված է գրասենյակը, տալիս ենք պրադաջից։ Եվ ահա այս հատվածում հավաքագրում ենք մեր պատվերները։ Ես հիմա ընտրեմ որևէ օծանելիք, հա, որպեսզի նրա արժեքը բավարարի և մեզ տա մեր նվեր օծանելիքը։ Տեսեք, ես հավաքեցի 11,380 դրամի պատվեր և դրա դիմաց հիմա մեզ ընկերությունը կտա նվեր։ Տեսեք, այս տողերին շատ ուշադրություն ենք դարձնում, որովհետև սա շատ կարևոր է։ Վաշ բոնուս ապակուպք, ինչ է իրենից ներկայացնում։ Եթե կատալոգում նշված կոդեր ունենք, ակցիաներ ունենք, որ գրված է 2650 դրամի պատվեր կատարելու դեպքում, ահա այս տեսականին կարող եք վերցնել հավելյալ զեղչով։ Այդպիսի ակցիաները մենք ընտրում ենք ահա այս տողում։ Տեսեք, շատ լայն է տեսականին, հա, բոնուս ապակուպքի։ Հիմա մենք ոչինչ չենք ընտրում այդ էջից, հիմա ընտրում ենք ակցիա կոնսուլտանտը 2, ինչ ունենք էստեղ։ Մենք ունենք քայլի նվեր, տվյալ կոնսուլտանտն ունի 3-րդ քայլի նվեր, ինչպես այն ընտրել, սեղմում ենք ահա այս հատվածում, բյուպրեց, տեսեք, այստեղ ունենք լաքահանիչ, ընտրում ենք մեկ լաքահանիչ և սպիսակ համար 2, ընտրում ենք որևէ լվացքի փոշիներից մեկը, ես ընտրում եմ ունիվերսալ, այնուհետև սեղմում եմ վիբրեց։ Եթե կոնսուլտանտեք, բոլորը դել գիտեք, որ մեր քայլի նվերները գալիս են որոշակի գումարով։ Ահա տվյալ կոնսուլտանտը կատարել է 22,450 դրամի պատվեր և քայլի նվերները մեր կոնսուլտանտը վերցնում է 1350 ամեն յուրաքանչյուրը, նշանակում է 2700 դրամով։ Եվ ահա այստեղ տեսեք մեր նվերն է, հա, մեր անակնկալն է ընկերության կողմից, սեղմում ենք և ահա այս ցանկից ընտրում ենք որևէ օծանելիք մեզ նվեր։ Ես հիմա կընտրեմ 3203 Վենտավենտուրը և իջնում ենք ներքև, սեղմում ենք վիբրեց։ Տեսեք, մեր նվերները պատրաստ են, այստեղ կա ակցիա ռասպրադաժա, ունենք սպառավաճառք, եթե ցանկանում եք ծանոթանալ, ահա այսպես սեղմում ենք, տեսեք, 60% տնտեսում։ Եվ այսպես իջնում ենք ներքև, ծանոթանում ենք, տեսեք, հիանալի սպառավաճառք է և լայն է այն։ Ահա, շատ արագ ես կանցնեմ, հա, տեսեք, շատ լայն է, այստեղ մեր ընտրությունը, մենք այստեղից ոչինչ չընտրեցինք, բայց ասեմ, որ կարելի էր ընտրել, շատ հիանալի տեսականի էր սպառավաճառքում։ Այստեղ մեր կուտակային բոնուսներն են, ինչպես օգտվել այս մեր բոնուսներից, սեղմում ենք ահա այստեղ, այնուհետև սեղմում ենք վիբրստավարը և մեր առջև բացվում է ահա այս պատուհանը, որտեղ նշված է 5 միավոր, 10, 15, մենք ունենք 43 միավոր, մենք կարող ենք ընտրել 4-10 միավորի ցանկում գտնվող տեսականիներից կամ հենց կոնկրետ 40 միավորի դիմաց, ահա տեսեք, ցանկին էսպես ծանոթանում ենք և որևէ կոդ ընտրելու դեպքում տալիս ենք ահա այսպես պլյուսիկի նշանը, այնուհետև սեղմում ենք վիբրեց։ Եվ այստեղ տեսնում ենք, որ մենք մեր 40 միավորը, ահա, այսպես մենք ընտրեցինք մեր նվերները և տեսեք, պատվերի մեջ չկա մեր ընտրած նվերները, պարտադիր,
նշելուց հետո վերևում, հա, մեր ցանկացած կոդերը, նվերները տալիս ենք Պիլիմունից Իզմինենի, որպեսզի միանա վերևում ընտրված մեր բոլոր կոդերը մեր պատվերին։ Ահա, տեսեք։ Ահա։ Եվ այսպես շարունակում ենք Պրադազի ծախելինը զապազը։ Ուսնում ենք ներքև եւս մեկ անգամ 8-6-ի ծակած։ Վերջ, մեր պատվերը հաստատված է, ահա այսպես ծանոթանում ենք եւս մեկ անգամ մեր պատվերին, եւ մեկ անգամ եւս ավելացնեմ, որ մենք ահա այս կատալոգից ունենք նորություն, cashback, որը հիանալի ծրագիր է, ասեմ, եւ տեսեք ավելի մանրամասն ձեզ ներկայացնեմ 14110 դրամի պատվեր կատարելու դեպքում մենք ունենք 2280 դրամ cashback, եւ այս cashback-ը մեզ հետ է վերադարձնում ընկերությունը, երբ վճարում ենք ահա այս մեր առաջի պատվերը 14110 դրամ մենք վճարում ենք, եւ այնուհետեւ մեզ պատվերի համար նստում է 2280 դրամի cashback, եւ այն օգտագործում ենք հաջորդ մեր պատվերից վճարելուց անմիջապես հետո։ Այստեղ նաև մենք ունենք զբոր զարգավարմլենիա, ես այստեղ վերևը ներկայացրեցի, ընդհանուր մեր պատվերի վճարումը 14350 դրամ է կազմում, եւ 2280 դրամ անմիջապես վճարումից հետո մեզ ընկերությունը հետ է վերադարձնում, եւ կարողանում ենք հաջորդ միավորը, հաջորդ պատվերի դեպքում այն օգտագործել։ Դե ինչ, այսքանը, շնորհակալություն ձեզ հետ, Վարդուհի Հարությունյանը, ցտեսություն։